Բարի երեկոմ, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 5068 նոր դեպք, 24 ժամվա ընթացքում երկիրը չի ունեցել նոր կորոնավարակակիրների նման բարձր ցուցանիշ, մահացել է 38 պացիենտ։ Հաստատված նոր դեպքերից 1959 դեպք կրկին կապված է Թբիլիսիի հետ, որին հաջորդում են Իմերեթին և Աջարյան։ Այս պահին երկրում կա վարակի 24349 ակտիվ դեպք, որից 6671-ը բուժում է ստանում հիվանդանոցներում, իսկ 476-ը գտնվում է արհեստական շնչառության ներքո։ 3899 վարակակիր կա COVID հյուրանոցներում, 13779-ն էլ բուժում է ստանում տնային պայմաններում։ Նախորդ շուրջ օրվա ընթացքում վարակը հաղթահարել է 2336 քաղաքացի։ Ընտանիքի անդամները Բաթումիի ծննդատանը 31-ամյա կնոջ մահվան պատճառ են անվանում ոչ պատշաճ բուժումը և բարձրացնում բուժանձնակազմի պատասխանատվության հարցը, իսկ կլինիկան բացառում է բուժանձնակազմի մեղավորությունը։ Բուժ հաստատության փաստաբանը նշում է, որ պացիենտին ցուցաբերվել է անհրաժեշտ բոլոր օգնությունները։ 31-ամյա կինը, ով մի քանի օր առաջ ծննդաբերել էր Մեդինա կլինիկայում, 3 մահացել է։ Սկզբում նրան տեղափոխել էին ծննդատուն, որտեղ հաստատվել էր COVID-19-ը, իսկ առողջական վիճակի վատթարացումից հետո տեղափոխվել Մեդինա կլինիկա։ Կլինիկայի տնօրենի խոսքով պացիենտի մոտ անսպասելի կերպով առաջացել է թրոմբոէմբոլիզմ և չի հաջողվել փրկել վերջինիս կյանքը։ Կեսարյան հատմամբ ծնված նորածինն իրեն լավ է զգում և հիվանդանոցից արդեն դուրս է գրվել տուն։ Իմերեթիի մարզպետը հանդիպել է COVID կենտրոնների ղեկավարների հետ։ Զվիյատ Շալամբերիձեի խոսքով հանդիպմանը քննարկվել է համաճարակի արդյունավետ կառավարման ռազմավարությունը։ Նրա խոսքով անտիգենի հիման վրա թեստերը պետք է հասանելի լինեն բոլոր քաղաքացիների համար, իսկ անհրաժեշտության դեպքում բոլոր պացիենտները պետք է ընդունվեն կլինիկա։ Այս պահին Իմերեթիի շրջանում կորոնավարակակիրների համար մոբիլիզացված է 1185 մահճակալ և դրանց թիվը կավելանա ևս 100-ով։ Վրացական երազանքի ղեկավարներից Մամուկամ Դինարաձեի գնահատմամբ համաճարակաբանական բարդ իրավիճակի ֆոնին առողջապահության նախարարի և բժիշկների նկատմամբ տեղի ունենում նպատակաուղված հարցակում։ Դինարաձեի խոսքով այսօր առողջապահական ոլորտի վարկաբեկումը նշանակում է կանգնել վարակի կողքին։ Վրացական երազանքը քաղաքացիներին կոչ է անում միավորվել ընդդեմ COVID-19-ի և առավելագույնս հետևել հանձնարարականներին։ Քաղաքական սպեկտրը պատրաստվում է դիվանագետների միջնորդությամբ բանակցությունների երրորդ փուլին։ Հանդիպման ճշգրիտ ժամկետն առայժմ հայտնի չէ։ Ընդդիմության պահանջներում որոշակի նորություններ կան։ Այս երկուսակցությունների ղեկավարներն իրենց առաջարկները ներկայացրել են Ամերիկայի Միացյալ Նահանգների և Եվրամիության ներկայացուցիչներին։ Հանդիպումն անցկացվել է ԱՄՆ դեսպանի օգնականի նստավայրում։ Հույս ենք հայտնում, որ կգտնվի ուղի, որը հնարավորություն կընձեռի բոլոր ընտրված անդամներին օգտագործել իրենց տեղերը ժողովրդավարությունն ու ժողովրդավարական ինստիտուտներն էլ ավելի ամրապնդելու համար, հայտարարել է Վրաստանում Եվրամիության դեսպանը։ Կարլ Հարցերը հույս ունի, որ կգտնվի ստեղծված իրավիճակից դուրս գալու ընդհանուր լուծում։ Միացյալ ազգային շարժում ուժը միասնության մեջ է ընտրական բլոկի անդամները կհրաժարվեն 10-րդ գումարման խորհրդարանի իրենց մանդատներից, որոշումն այսօր հստակեցվել է ազգային շարժման քաղխորհրդում։ Քաղաքական գործիչները նշում են, որոշումն ընդունվել է միաձայն։ Կուսակցության անդամները քաղխորհրդի նիստին քննարկել են նաև դեսպանների հետ բանակցությունների երրորդ փուլին ներկայացվելիք նոր առաջարկները։ Վերջիններս մանրամասների մասին հանրությանը կներկայացնեն դիվանագետների հետ հանդիպումից հետո։ Ընդդիմադիր քաղաքական գործիչները նշում են, որ հիմնական պահանջներից են արտահերթ ընտրությունների անցկացումը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերակազմավորումը և քաղպանտարկյալների ազատ արձակումը։ Արդյոք ուսակցության ներսում տարաձայնությունները կհանգեցնեն Գիրչիի լուծարմանը։ Զուրաբ Ջափարիձեն դեմ է գնացել իր թիմակիցներ Իագո Խվիչյային, Վախտանգ Մեգրելիշվիլուն և Սանդրո Ռաքվիաշվիլուն։ Հայտնի չէ կոնկրետ պատճառը։ Ջափարիձեն նշվածի մասին չի գրել սոցիալական ցանցում հրապարակված հայտարարության մեջ։ Իսկ օրվա վերջում լրագրողների հետ զրույցում նշել է, որ ինքը Գիրչիից չի հեռացել։ Ինչ դիրքորոշում, որ ներկայացված էր ընդդիմության կողմից, Գիրչին մնում է այդ դիրքորոշմանը։ Ինչ գրել եմ ստատուսում, դա այն է, ինչի մասին կարող եմ խոսել, հայտարարել է Զուրաբ Ջափարիձեն։ Զուրաբ Ջափարիձեի հայտարարության պատճառները հայտնի չեն նաև իր թիմակիցների համար։ Իագո Խվիչյան հայտարարել է, որ ինքը ևս ցանկանում է պարզել մանրամասները։
Վախտանգ Մեգրերիշվիլի խոսքով հայտարարության հրապարակումից առաջ Զուրաբ Ջափարիձյանի իր կուսակցության անդամներից պահանջել է որոշակի համաձայնություն։ Նրա փոխանցմամբ երեք կուսակցության անդամները գիտեին, որ որոշակի որոշում է կայացվել, սակայն կուսակցության ղեկավարն իրենց հետ չի խոսել։ Դատախազությունը հրապարակել է Իսանի թիվ 5 ընդարտարածքային ընտրական հանձնաժողովի ղեկավարի նկատմամբ բռնության, սպառնալիքների և կաշառքի փաստի վերաբերյալ ընթացող հետաքննության ապացույցների մի մասը։ Գերատեսչության փոխանցումը խոսքը վերաբերում է մեղադրյալի նամակագրությանը, որը հաստատում է հետաքննության այն դիրքորոշումը, որ ձերբակալվածները ցանկալի արդյունք ստանալու համար սպառնացել են շրջանային ընտրական հանձնաժողովի ղեկավարին և ասել, որ ազգային շարժման իշխանության գալուց հետո նրան կձերբակալեն։ Հիշեցնենք, որ հետաքննության համաձայն 2020 թվականի նոյեմբերի 6-ին Թբիլիսիում մեղադրյալները հանդիպել են Թեդո Գոջեբաշվիլուն և Միացյալ ազգային շարժման անունից որպես կաշառք առաջարկել 50,000 ԱՄՆ դոլար։ Լրատվամիջոցների ներկայությամբ հայտարարել և թե իբր ընտրությունները կեղծված են և ի նշան բողոքի լքել պաշտոնը։ Եվ այսօրվա թողարկման վերջում բռնազավթի ջրերմի հերթական ապօրինի գործողությունը։ Գորի շրջանի Զարդիանդ Կարի գյուղից արևանգված Միրիան Թազիաշվիլին դատապարտվել է 2 ամիս ժամկետով ազատազրկման։ Ձերբակալվածը մեղադրվում է այսպես կոչված սահման ապօրինի հատելու մեջ։ 63-ամյա Միրիան Թազիաշվիլին ռուսին որակները ձերբակալել էին 2 շաբաթ առաջ շփման գծի հարակից տարածքից։ Ընտանիքի խոսքով իրենք անկղակալում էին, որ ձերբակալվածը գրավիդիմաց ազատ կարձակվեր, սակայն կալանավորվել է։ Ընտանիքի տվյալներով ձերբակալվածի առողջությանը վտանգ չի սպառնում։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, կհանդիպենք։